Արգել դատարան, իհարկե մենք դեմ ենք դատախազ Բիշարյանի քնաբացարկին, բայց ձեր թույլտվության ես ոչ քաղաքական հայտարություն եմ անելու, ոչ էլ իրավական։ Ուղղակի դիմել եմ Ռոբերտ Քոչարյանին, որպեսզի իրան որդի Լևոն Քոչարյանին զգուշացնի, չէ, ուրիշ բան եմ ասում, դատարանից դուրս գալուց և ներս գալուց, արգելի դատարան, աջակիցները վերջի խոսքով մեզ անպատվում են։ Ես ուղղակի խնդրում եմ, որ ինքը Լևոնին զգուշացնի, արգելի դատարան, որպեսզի այդպիսի բաներ չասի։ Հայտարարության կարգով բացառապես քննարկող հարցին, բացառքին միանում եք, թե դեմ եք։ Դեմ եմ։